Բարձրացված Ֆակտոր TV-ի դավարում հյուրընկալենք մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանին։ Բարձրացված պարոն Պողոսյան։ Բարձրացված։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն։ Պարոն Պողոսյան, արտաքին քաղաքական օրակարգի գլխավոր թեմաներից է շարունակում մնալ հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման շուրջ բանակցությունները, որոնք դեռ չեն մեկնարկել, բայց արդեն երկու կողմից հատուկ ներկայացուցիչներ են նշանակվել։ Նախ նրանց մասին։ 31-ամյա Ռուբեն Ռուբինյանի նշանակումը համարժեք համարում եք, ըստ ձեզ նա ինչպես է աշխատելու 37-ամյա դիվանագիտական փորձ ունեցող քլչի հետ։ Այդ առաջինը մեր համար մեկ արտաքին քաղաքականության օրակարգը եղել է, կա եւ դեռ երկար լինելու է Արցախյան հիմնախնդիրը եւ Արցախի շուրջ կատարվող ամեն ինչ։ Մնացած բոլոր երևույթները, եթե նայենք, ավելի ստորադասվում են, քանի որ դրանից է սկսվում անվտանգության ընդհանրապես գույությունը Հայաստանի Հանրապետության համար։ Մեդրի հետ միասին ունեցել ենք մեկ հարևան պատմական իրաբոլոր երևույթներով, որը չի կարելի ասել, թե ընդհանրապես 30 տարվա պատմություն ունենք այդ երկրի հետ, ավելի դարավոր պատմություն է եւ շատ դաժան հայոց ցեղասպանության, նաեւ 1915 թվականի ավարտված եւ 18-ից 20 թվականներին իրաճնշումները բերած հարտարապետի այլ պատերազմի չասենք, հա, այդ մեր ճակատամարտի իմաստով։ Բայց դրա հետ միասին նաեց հետո սովետական միության ժամանակ նույնձև եղել է արճակատում, ընդհանուր եթե վերցնենք սովետական միություն եւ Թուրքիան, եւ անկախությունից ի վեր, երբ որ դիտարկենք, ապա մի հարևանա, որը իր հարաբերությունները մեր հետ առնվազն միշտ պայմանավորվել է այլ երկրի ցանկությունների հետ։ Եվ այդ այլ երկիրը նույն մեր ճշնամական Ադրբեջանն է։ Հիմա կլինի 90-ական թվականների սկզբից բոլոր փորձերը, 97-ից կամ 8-ից մինչև 2008-ից մինչև 2018 թվականները ամեն անգամ փորձ եղել է հարաբերություններ ինչ-որ տանելի չափով ձևավորել եւ եղել է գիտակցումը, որ պետք է հարևան երկրներ ունենան առնվազն միջազգային հարաբերությունների դաշտում ընդունելի հնարավոր հարաբերություններ, ոչ թե համագործակցություն, բայց կներ դա դիվանագիտական, կներ բաց սահմանների, նույն Ճապոնիան էլ ունի տարածքային խնդիրներ Ռուսաստանի հետ, բայց ունի հարաբերություններ եւ ծի օրինակներ շատ կարելի է։ Բայց ամեն ինչի հետ միասին մենք եկանք մի կետի, որտեղ այդ նույն հարևանը, որը մեզ արջեր տնում էր մեր ազգային ճակատագրական իմաստով նախապայմաններ, այդ նախապայմանները մենք բոլորս ընդունեցինք եւ ասում ենք հիմա եկեք հարաբերություններ հաստատենք։ Այս իրավիճակում եւ ունենալով պարտված իշխանություններ, տարբերություն չի անելու ովա լինելու քո բանակցողը, եթե դու չես ձևավորել նոր իրավիճակ կամ չես ներկայացրել քո նախապայմանները, դրանից ենքում էլ որևէ մի տարբերություն չի լինելու։ Ձեր կարծիքով Հայաստանը նախապայմանների դիրքերից խոսելու հնարավորություն ունի հիմա։ Այո, իսկ ասում որ պետք է հրաժարվենք ցեղասպանության ճանաչման գործընթացից։ Դա ասում որ պետք է օրինակ այնպես բանի մասին մենք չհայտարարենք, որ ինչ ուզում ալինի մենք սրա հետևից գնալվենք։ Քանի որ դրա մեջ նաև կա բաղկացուցիչ մաս մեր համայն աշխարհում գույություն ունեցող 10 միլիոնանոց հայության առնվազն 2/3 պահանջը։ Չէ՞ որ մի կողմից մեր իշխանությունները, այսօրվա գործողները ասում էին, թե մեզ Արցախում չեն ընտրել, որ մենք իրանց ներկայացնենք, ոնց իրանց տեղը բանակցենք։ Ոնց գնացին բանակցեցին, մի հատ էլ եսին պատերազմով տանուլ տվեցին ամեն ինչ։ Դա հիմա Սփյուռքի հայության անունից, եթե չեք ընտրվել այնտեղ, ոնց եք բանակցելու։ Չէ՞ որ այդ հարցը մեր օրակարգից հանելը, երբ որ ասում ենք առանց նախապայմանների, ես կարող եմ գիտակցեմ, որ առանց նախապայմանների պատրաստ ենք, երբ որ Թուրքիան էլ նախապայմաններ չի ունենա։ Միակողմանի առանց նախապայմանների հարաբերություններ հաստատելու խնդիրը որն է։ Եվ նորից եմ ասում, այստեղ նորից գալիս է խնդիրը, որ ինչ կարևորություն ա ովա բանակցողն է։ Պատկերացնենք, դիցուկ լիներ 40 տարվա դիվանագիտություն փորձ ունեցող մարդը, բայց այսօրվա գործող կառավարությունը։ Բանակցողը բոլոր պարագաներում անունը մեկն է՝ Ռուբեն Ռուբինյան, չի կներեք, Նիկոլ Փաշինյանը։ Եվ այս պարագայում, համարում ասում, տարբերություն չի անում։
Այդ խնդիրը այնքան էլ այսօրվա դրությամբ այն մարդունը չի, ով մտնելու է այդ սենյակ եւ խոսա։ Նաեւս դիվանագիտական դպրոցներում այդ օրինակը հատկապես բանակցությունների ժամանակ շատ ժամանակ օգտագործում են բանակցությունների գաղափարը բացատրելու, բանակցային գործընթացի կարևորությունը վերցնելու։ Երբ որ դու մտնում ես մի սենյակ, բանակցում ես եւ ամեն 5 րոպե մեկ դիմացին դասում է՝ մի րոպե սայն լիազորություններից վերա ես մի հատ գնամ ճշտեմ գամ։ Մեկ անգամ, երկու, երրորդ, չորրորդ անգամ արտասում եք լինի այն ու միշտ ճշտում ես դրա համարը դու։ Նա մենք հասկանում ենք, չէ՞, որ Թուրքիան իր բոլոր դիվանագիտական դպրոցով եղած ժառանգության բունակությունները եւ այլն ուղարկել է մի մարդ, որը ունակա լինելու նույն րոպեին ինքնուրույն էլ քաղաքականություն վարելու իմաստով որոշում ներկայացնել։ Բայց Հայաստանի այսօրվա եղած դիտքերով մենք գործողները ում էլ նշանակեին այդ իրավիճակի մեջ չեր գտնվել։ Գործընթացը բանակցությունները շատ ու շատ ավելի կարևոր է շատ ժամանակ, քան թե նույնիսկ բովանդակությունը։ Եվ այդ ամեն ինչից վերցնելով մեկ անգամ չեմ արդեն ասել, եկեք անձեր չքննարկենք։ Մեր մոտ այսօր չկա իրական բանակցային գործընթացի ճիշտ պատրաստվելը։ Երբ որ դու հաշվարկում ես քո լավագույն ալանտրանքները, բաթն ասացի ամեն ինչով, երբ որ դու իսկապես կարողանում ես նախաձեռնել գործընթաց, որտեղ ներգրաված են լինելու ամբողջ այդպես ասած քո ուժն ու պոտենցիալը, ունակ այդ բանակցող այնպեսի մարդ պետք է լիներ, որ իր պատրաստվածության համար ունակ լիներ ծեծեր եւ առաջին նախագահի դուռը մտներ, ասեր մի հատ լավ ու վատերը բացեն ու սխալները մոտեցուն ասա, եւ երկրորդ նախագահի դուռը, որտեղ գործընթաց է եղել, եւ երրորդ նախագահի դուռը, եւ բոլոր արգորս նախարարների դրա հետ միասին էլ ունակը ներգնալ Սփյուռքի օջախների բոլոր մեր ինստիտուտներում կարողանալ հանդիպել, մի հատ գույքագրել բոլոր խնդիրներն ու մոտեցումները, որտեղ մեկ դասը օրինակ նույն ֆուտբոլային դիվանագիտության, եւ այն, որ երբ որ պրոտոկոլներ եղան, նոր Հայաստանի իշխանությունները որոշեցին, որ պետք է գնալ Սփյուռքի օջախներ եւ այնտեղ փորձել բացատրելու, դա համար շատ խնդիրներ առաջացան, հա։ Հիմա եթե նայում ենք, այսինքն միգուցե սկզբից պետք է ասել, ոչ թե մենք պետք է Չավուշօղլուից ռոպե մեկ իմանանք, որ փաստորեն կա գործընթաց, փաստորեն կարող է հանդիպում լինի, փաստորեն ինչ-որ բան լինի, նրանից հետո ինչ-որ հետընկած ձևով բացատրեն, այդ դրա հետ միասին հայկական կողմը պետք է ասեր, միչև ես չպատրաստեմ իմ այս ամբողջ գործընթացը, մենք չենք մտնում բանակցություն։ Այսինքն մենք դարձյալ հարկադրված ենք գնում ինչ-որ գործընթաց։ Այստեղ եկա ամենագլխավոր խնդրին։ Մեկ անգամ չեմ ասել դրա մասին եւ շատ եմ սիրում կրկնել, հատկապես բանակցություններ դասավանդելու ժամանակ ուսանողներից հետ բոլորին առաջի հենց բաներից մեկը ասում։ Քենեդու խոսքերն իր երթումնակալության ժամանակ, եթե չեմ սխալվում 67 թվականին, որ ասել էր Աստված միշտ այնպես անի, որ Ամերիկան երբևէ չվախենա բանակցելուց, եւ այնպես չստացվի, որ երբևէ բանակցի վախից դրթված։ Այսօր այնպիսի տպավորություն է, որ մենք վախից դրթված ենք գնում բանակցությունների։ Եվ չկա նախապատրաստական բոլոր խնդիրը։ Երեք մեզ բացատրում էին, որ դե գիտեք, քաղաքական թիմի ամենամոտիկ մարդկանցից մեկն է ընտրված, որը կարա ուղիղ կապ հաստատի։ Այդ ուղիղ կապը ինչի մասին է խոսում, բանակցությունների ժամանակին հեռախոսով խոսալու։ Մի անգամից միացրեք թող այդ գլխավոր բանակցողները հենց իրար հետ խոսան։ Իսկ եթե դա չի, մնացած գործընթաց ու՞մ անունից եք բանակցելու։ Արդյոք Սփյուռքը չունի հենց Թուրքիայի հետ հարաբերությունների ժամանակ իր նաև խնդիրը առաջ բերելու եւ ներկայացնելու։ Թե մենք Սփյուռքից ելենք, Արցախից յանեք տվել, եկեք Սփյուռքին էլ արհամարենք, հա։ Հայաստանի Հանրապետությունը միգուցե իր բնակչությամբ իրավունք ունի ոչ պետական ինստիտուտ Թուրքիայի հետ մտնի բանակցությունների եւ միգուցե երկկողմանի ինչ-որ հարաբերություն, բայց ահա արդյոք հայությունը անունից մենք իրավունք ունի արդեն պատրաստել ամեն ինչը, որ հայության անունից գնա բանակցի եւ ինչ-որ հարաբերություններ ձևավորի առանց համապատասխան պայմանների բավարարվածության։ Ունենալու ենք այն հետևանքը, որ կարող ես նույն Սփյուռքն էլ դրանից հետո նույն ձևի ասիտելով ձեր դառնաք քաշում։ Եվ ախտի մենք ինչ եք մեզ ներգրավում ես բոլոր հարցերին։
Արցախին դեր կանդրադառնանք, դուք նշեցիք, որ հայկական կողմն էլ իր նախապայմաններով պետք է գնա այս բանակցություններին, իսկ ընդդիմությունը շարունակում է քննադատել եւ մտահոգություն հայտնել, որ հայկական կողմն ընդհանրապես սորակարգ չունի այս բանակցությունների համար։ Դե չունի, որովհետեւ հենց իրանք են ասում։ Ձեր կարծիքով ո՞րն է լինելու այդ օրակարգ, այդ հիմնական կետերը, այն կարմիր գծերը, որից այն կողմ մենք չպետք է անցնենք գլխավոր բանակցություն։ Դրա համար պետք է ունենալ հնարավորություն, օրինակ մշակույթ ծավալված, որ օրինակ նույն եթե արտաքին գործերի նախարարությունը պատվեր քաղաքական միջոցներ, հետազոտական վերլուծական կենտրոններին, ակադեմիային եւ ասես 5-6 հատ ալանտրանքներ պատրաստեք տարբեր խմբեր։ Որը ես հետո կորոշեմ կամ կմիավորեմ, դա արդեն այլ խնդիր է լինելու։ Մենք Ամերիկա պետքարտողությունը կամ շատ զարգացած երկրներում նույն մեխանիզմն աշխատում։ Եթե այդ երկրում պետքա որևէ մի ուղղությամբ ռա մի երկրի այդ հարաբերությունների ինչ-որ մոտ փոփ բան փոփոխվի, սկսվում է 1 կամ 2 տարի առաջ արդեն քաղաքական պատվերներ իջացնելու եւ ստանալու այդ վերլուծությունները, հետազոտությունները, առաջարկները, ակադեմիական մոտեցումները։ Think tank-ները հենց դրա համար են շատ ժամանակ աշխատում, որ այլընտրանքներ են ձևավորում, որոնք նստում են քաղաքականության որոշողների սեղաններին եւ իրանք նայում են, տեղեր կա միացում են, տեղեր կա կոնկրետ միայն մեկն են ընտրում եւ այլն եւ այլն, բայց process է գնում, որտեղ օրակարգի ձևավորումը լինելու եւ դու արդեն այդ թղթով ես գնալու։ Բայց ես լսում եմ օրինակ ազգային ժողովում գործողների ներկայացուցիչներից մեկին, որ ասած դե մենք հիմա սա առանց նախապայմանների բանա, բաց թղթով, առանց որը բան զրո թղթով գնալու ենք, այնտեղ մտնենք, տեսնենք ինչ կստացվի։ Հենց իրանք են ասել, որ օրակարգ չկա։ Այդ ասենք ընդդիմությունը ի՞նչ կապ ունի։ Գործողները, եթե իրանք են ասում, որ մենք գնում ենք այնտեղ բաց մաքուր թղթով, առանց ոչ մի բանի, ասենք ի՞նչ կապ ունի ընդդիմության ասել։ Ես դա եմ ուզում ասեմ, ինչի՞ մենք գործողների ասածներին չենք լսում, հա, ոնց որ թե։ Մարդիկ իրանք ասում են, ոչ մի օրակարգ էլ մենք կոնկրետ այսօր չունենք, գնում ենք տեսնենք այդ ինչ են առաջարկում։ Բայց Թուրքիան դեռ չի չա։ Նախապայմանի հետևից ասիլը դրել է, հիմա իրանք են ասում, արդյոք կլինի գործընթաց, թե չէ։ Կա ներկայացուցիչ իրանց կողմից նշանակված, թե ոչ։ Մենք պատասխանող կողմի նման ենք դառը։ Իսկ առանց օրինակ ասենք մի շաբաթ չպատասխանենք, թե վախենում ենք։ Հենց ցավոք սողլուն ասում է, հաջորդ օրը ականեն ինչ-որ տեղեկություն ատրամադրում։ Ես ասում եմ, դե մրցույթ չի, ով առաջինը կասի, ի՞նչ եք ասում։ Շատ եք հաճույք ստանում, որ ամեն անգամ ուզում եք ասեք Թուրքիան սենց է անում։ Գիտեք, մենք ենք հաճույք ստանում։ Դուք եք նենց անում, որ մենք ստիպված ենք ասել։ Ռազմավարական հաղորդակցման գլխավոր խնդիրներից մեկը է, հանրությանը դա այնպես խոսած, որ հանրությունը իրա ոչ թե ճնշված գա, այլ քիչ ավելի առաջին է։ Դուք նախած հայտարարեք դրա մասին։ Դուք գործընթացը տարեք։ Դուք ասեք թող Թուրքիան ձեր հետևից պատասխանի։ Եթե իրականում այդ գործընթացում մենք կանք, այլ ոչ թե պարզապես այստեղից կամ այնտեղից իմանում ենք։ Եվ մի անգամ, երկու անգամ, երեք անգամ, չորս անգամ ցանկացածը սկսելու է մտածել, որ սա հենց այս ձևա չէ գործընթացը։ Եվ մի անգամ փոխեք ուրիշ ձև կա, սկսենք նայել, մտածել, ասել, լավ, կարող առաջ անգամ սխալվեցինք, եկեք այս անգամ ստացանք։ Դա չէ, որ դուք ձեր ռազմական հաղորդակցմամբ թողել եք այն, որ մենք ստիպված ենք ցիտել Ալիևին, ցիտել Չավուշօղլուին, մեր ապագայի մասին ինչ-որ դրանց մասին իմանալ, թե ինչա տեղ իրանց ասածներից գիտակցել։ Այն ժամանակ էլ ո՞ւր էիք զարմանում։ Ձեր ռազմական հաղորդակցումը հանրության հետ, հայության հետ, Արցախի հետ այնպես կարգավոր ենք, որ ոչ թե օգտագործենք մեր բառապաշարի եւ հիմնավորումների մեջ նրանց խոսքերը, այլ մեր ասած խոսքերը, հայկականը։ Եթե դուք հայկականը չեք անում եւ ի տպավորություն ենա, որ իսկապես Հայաստան այսօր դրությամ ցավոք սրտի այս բոլոր գործընթացի մեջ միտվելա վախից դրթված, որ դա է ամենացավալին։ Պարոն Պողոսյան, շարունակում է մտահոգության թեմա մնալ միջանցքը, այսպես կոչված Զանգեզուրի միջանցք կամ ցանկացած միջանցքային տրամաբանություն։ Պաշտոնական Երևանը շարունակում է պնդել եւ հայտարել, որ երբեք չի քննարկել, չի քննարկելու միջանցքային տրամաբանության հետ կապված որևէ հարց, սակայն թուրք-ադրբեջանական կողմը
շարունակում է այդ մասին խոսել։ Երեք անվտանգության խորհրդի քարտուղարն ասաց, որ եթե թուրքական կողմը միջանցք հասելով նկատի ունի Հայաստանի ճանապարհները, որպես Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք օգտագործել, ապա մեր մտածումները, մեր դիրքորոշումները այս հարցում համընկնում են։ Արդյոք Թուրքիան իսկապես որպես Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք նկատի ունի Հայաստանի ճանապարհներն օգտագործել ասելով։ Նայեք, մենք անգամ չեմ ասել, որ եկեք այդ մանիպուլյացիայից դուրս գանք, անունը դնենք միջանցք կամ թմիջանցք, բայց աշխատի ոնց միջանցքի տրամադրությունը։ Բովանդակությունն է կարևոր։ Հիմա միջանցք են ասելու, թե ուրիշ բան են ասելու։ Իմջերդ ասեմ հետևելը, այսօրվա դրությամբ Ադրբեջանը դիմել է Google-ին Արցախի բոլոր անվանումները դարձնի ադրբեջաներեն, ես չեմ զանաղ, որ այն սկսեն հայերը գործող իշխանության ներկայացուցիչները դրանք օգտագործել, եւ պարզվի թե ինչա դարը։ Հիմա Թուրքիան միջանցք ասելու, հիմա սկզբից ընդհանրապես ասում էին, տենց բան չկա, հիմա ասում են, եթե սենց բաներ են պատկերացնում, սենց վաղը հենց չեմ զանաղ, որ իրանք էլ միջանցք բառը օգտագործեն։ Բայց ամեն ինչի խնդիրը կարևորն ամիջ բովանդակությունից։ Բովանդակությունը ամրագրված է նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ 9-րդ կետում։ Այդ, որ ասել ենք, թող ճանապարհները բացվեն եւ վերահսկողությունը կատարվելու 3-րդ երկրի սահմանապազորդների կողմից։ Դա արդեն ինչի մասն է խոսում։ Սակայն այդտեղ Մեղրի այդ Սյունիքի հատվածի մասին խոսքը գրած է։ Որ ճանապարհ պետք է տա, չէ, ճանապարհը Լաչինի միջանցքը առանձին գաղափար կետովա գրած։ 9-րդ կետում գրած է Հայաստանը տալու տրամադրումա ճանապարհներ Ադրբեջանի Նախճևանի հետ կապված եւ ամբողջ այդ ճանապարհների վերահսկողությունը կատարվում է Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի կողմից։ Հիմա բովանդակության մեջ ես չգիտեմ, ասենք ինչա լինելու։ Եթե որ ասում են Լաչինի միջանցք, մեկ անգամ չեմ ես օրինակը բերել։ Ի տարբերություն շատերի, ես ամիսը մեկ անպայման մեկ շաբաթով մեկնում եմ։ Եվ շատ բաներ եմ տեսնում, եւ շատ բաներ եմ լսում, թե ինչա։ Գիտեմ հազարավոր օրինակներ, որ ոչ այլևս ամեն հայ կարող է մեկնել։ Ինչո՞վ կարող է չթույլ տան դրամա մուտքը։ Բայց եթե միջանցքը այդտեղ է որոշը։ Թույլ չտան մուտքը ռուսական կողմը, թե ադրբեջանական ազգը։ Դե մենք ասում ենք ռուսական կողմը։ Բայց ես վստահ եմ, որ ռուսական կողմը Ադրբեջանի հետ չի կարգավորում այդ խնդիրները։ Օրինակ ինձ կարող են բացատրեն տրամադրություն, երբ որ գալիս ես Փյուրքից հայերի ընտանիք, հայրը եւ մայրը ունեն բացի կոնկրետ ինչ-որ արտասահմանյան այդ երկրի քաղաքացիություն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, երեխաները անչափահաս են, չեն դիմել դեռ Հայաստանում երկրորդ քաղաքացիությունը ստանալու։ Երեխաներին թույլ չի տրվում ծնողները դեսանստանից կարան գնան։ Անչափահասների ինչ կարան այդ օրինակը բացատրեն, ով ռուսական կողմն է։ Նավ, դա էլ հայտնի մի հատ դեպք է։ Մենք պարտանում ենք, սիրում ենք, որ ունենք Թումո։ Թումոն տարբեր երկրներից հրավիրում է դասախոսներ։ Կա Թումո նաև Մոսկվայում, կա Թումո նաև Երևանում, կա Թումո նաև Ստեփանակերտում։ Եվ եկել է մեր հայ ԱՄՆ-ի մի հատ քաղաքացի, որը եկել է այստեղ դասավանդել է, օքեյ, Ռուսաստանի Դաշնության մուտքի վիզա է ստացել, գնացել է Մոսկվայում աշխատանք արել է, բայց երբ որ ուզել է գնա Ստեփանակերտ, չեն թույլ տվել։ Դե մենք բացատրենք, եթե նույն ռուսն է, թույլ է տալիս գնաս Ռուսաստանում, քո գործը տանես, այնտեղ ի՞նչն է խնդիրը։ Հիմա ես այստեղ 1 2 3 այս տեսակի բոլոր դեպքերից, կամ երբ որ ստուգում են Վերնախցիկները, եթե Ռուսաստանն անելու նույն ադրբեջանցիների Վերնախցիկներն ունի, արդյոք է տեղեկությունը տրամադրելու է Հայաստանին, թե ոչ։ Տեղի չէ։ Ես դրանով ասում եմ, մենք դեկ այդ օրինակները ձեր կարծիքով ինչու իշխանությունները հանդիպումներում, բանակցություններում այդ հարցերը չեն բարձրացնում։ Չէ, այդտեղ ռուսական կողմի հետ։ Ես վստահ չեմ, որ չեն բարձրացնում։ Բոլորը բարձրացնում են, հարցը այն է, որ պետքա կարողանաս բարձրացնելուց բացի լուծումներ ստանաս։ Լուծումներ ստանալու պարագայում ամեն դեպքում հրապարակային հայտի կդառնա դրա մասին։ Ծեծված մարդուց ինչ եք ուզում։ Հասկանում եք, այդտեղ է գալիս գլխավոր խնդիրը, որ երբ որ նույնիսկ մեր փոքրիկ ընտանեկան հայաթային, հա, ինչ որ աշխատանքային վայրերում եղած վիճակներում դա կարաս մի գուցե եւ անցնես։ Միջազգային հարաբերությունները պարտված իշխանությունների հետ որևէ մեկը լուրջ չի բանած։ Եվ եթե մի անգամ պարտվելես,
ուզիջելես, միշտ էլ քեզանից են զիջում պահանջելու։ Այստեղից էլ գալիս ամենագլխավոր խնդիրը, երբ որ սկսած նոյեմբերի 10-ից 2020 թվականին ամեն անգամ ասել եմ. Գիտակցված հեռացեք, հանուն Հայաստանի հեռացեք։ Գիտակցված հանուն Հայաստանի։ Ինքներդ կազմակերպեք։ Հանուն ազգի բերելու, ասելու, եկեք բոլորդ միավորվեք, մենք այս սենյակից դուրս կգանք, թույլ կտանք, որ այլևս պարակ մանբաժան մանխնդիրներ չլինի, միասնական, նույնիսկ մեր բաղոլուր եղած տեղեկություններն ձերեզ միասին կկիսվենք։ Այս ամեն ինչ հետ միասին մեր սխալներն էլ իմացեք, մնացածն էլ ձևավորեք մեկ միասնական ազգային երազանքի տանող ճանապարհ, որին ինչ որ ժամանակի հատվածում մենք էլ մեր բաժին կգանք, կմիանանք, ներդրում կբերենք, բայց հիմա պետք է փոխենք, որ մեր հետ այլևս չխոսան ինչպես ծեծված։ Անդրադառնանք նոր ձևաչափի մասին, որ այնքան էլ նոր չէ, ամենայն դեպս առաջին քայլերն են արվում, 3+3, որը փաստացի ամեն դեպքում առաջին հանդիպումը անցկացվել է 3+2 ձևաչափով։ Ակնկալիքներ կարող ենք ունենալ այս ձևաչափից, եթե հաշվի առնենք, որ տարածաշրջանի մի երկիրը իր իսկ ցանկությամբ դուրս է մնացել Վրաստանը, թեև նաև կարող է հարցական լինել, որքանով այն կարող է հակակշռել Ռուսաստանին եւ Թուրքիային ու Ադրբեջանին այս ձևաչափով բանակցությունները։ Նայեք, ակնկալիք հենց որ ասում ենք պետք է ունենք, պետք է ասենք իսկ կարամ ձևակերպեմ ակնկալիքս, որ հասկանամ այդ ինչ որ ձևակերպեցի, այդտեղ կարող եմ դրան հասնել թե ոչ։ Թվում է Հայաստանը նույնպես մասնակցում այնտեղ վախից թրթված, որովհետև ասել են կգաս կմասնակցես։ Այսինքն կան նաև մտահոգություններ, որ այս հարթակում նույնպես կարող են ինչ-ինչ բաներ պարտադրվել Երևանին։ Դե պարտադրվում են, ոչ թե կարող են, այլ պարտադրվում են։ Նա որ գնան այնտեղ մասնակցեն։ Հասկանալ չէ, որ Թուրքիան ու Ադրբեջանը իրենց վարկագիծը չեն փոխելու։ Պետք է լինի ուժել ենք երառել։ Պալևը բաց այդ համասին ասել են, ուրց եմ ասում, ես պատասխան մեր կողմից չեմ ուսում, կամավոր չտակ ուժով եմ վերցնելու։ Խոսքը Միջանսկի մասին էր, դա չլինի, ուրիշ բան լինի, էլի նույն ձևով բան անելու։ Մենք այդ ձևաչափում ինչ ենք պաշտպանելու, ինչ թեմաներ ենք քննարկելու։ Ես ասացի, միչև որ չհասկանանք ինչ ենք քննարկելու, միչև այն հարցերը, որոնք այլ ֆորմատներում չեն քննարկվում, այդտեղից պետք է դուրս անենք։ Դե հիմա սիրուն, երբ որ հարցը տալիս, կարող են պատասխանեն։ Դե գիտեք, Արցախի հարցը այնտեղ չեն քննարկելու, լուրջ։ Լուրջ չեն քննարկելու։ Արցախի հարցը միայն կարգավիճակն է։ Ճանապարհ, առևտուր, տնտեսություն, սոցիալական խնդիրներ Արցախի հարցում չկան էլ։ Այլ խոսում են փախստական վերադարձ, չգիտեմ ինչ որ սենց բաներ, տարածքների օկուպացիա, ագրեսիա։ Լավ, ճանապարհները որտեղ եք խոսում։ Միջև էլ ասում եք, հեսա երրակոմ ֆորմատով քննարկում են, կամ ինչ որ միտե, հիմա 3 գումարած 3-ի մեջ են քննարկելու նորից։ Այդ երրակոմ մնացած այլ հարցերը որտեղ են քննարկելու։ Դրան զուգահեռ սկսվել է արդեն Ադրբեջանի ԵԱՏՄ-ացման գործընթացների ինչ որ տեղեկությունների բան։ Դիցուք վաղը դու գինի ասացի իմաստով, մենք մեր բաժինը արեցինք, հիմա Ադրբեջանը պետք է իրան անի։ Ադրբեջանին, եթե Ռուսաստանը սկսի ավելի շատ ճնշել դեպի ԵԱՏՄ տանելու իմաստով եւ մտավ, այնտեղ ինչ ենք անելու։ Հայկական կողմի դիր խորոշումն է, բոլոր հարցերը լուծվում են կոնսենսուսով եւ կարող են նաեւ վետոյի իրավունք կիրառել։ Այո, շատ ուրախ եմ, այդ նույն կոնսենսուսով շատ տեղերել են հարցերը լուծվում, օրինակ ԵԱՀԿ-ում։ Երաքում ձևաչափից խոսեցինք, խոսեցինք նույն արևելյան գործընկերությունում։ Ինքը այնտեղ ունի վետոյի մեխանիզմ, բա այդ ինչի՞ մեզ խոսք էին տվել, որ Ադրբեջանի ագրեսիան պետք է ճանաչվեր, որովհետև մայիսի 12-ից օկուպացվել է ոչ միայն Արցախի հանրապետության տարածքը, այլ նաև Հայաստանի հանրապետության տարածքը։ Կարա՞ք ինձ ցույց տաք այնպես մի հատ ագրեսիա բառ։ Վետո իրավունքը կար, դե ցույց տայիք։ Հիմա ուզում եմ ասեմ, նայեք, մենք եթե վերցնենք կետային մի բան, որ այսօրվա դրությամբ գործողի շահանցումների համար շատ հարմար մոտեցում է օգտագործելու, այլ օրը անցնում է, հաջորդ օրը մի հատ այլ տեղեկատվական ինչ-որ խնդրի վրա է գալիս, որ մոռանան։ Փորձագիտական միտքը ունակությունը աշխատանքին է, որ ինքը
հիշում է ինչպես պատմության, այնպես էլ իր կյանքի օրոք, անցածների, իր տեսածների հետ միասին եւ նաեւ ամեն օրվա շարունակությունը։ Ու պարզապես պրիմիտիվ մանիպուլյացիաներով կամ ասածներով չի, որ որոշվում է ասած, հակառակ ամեն ասածը օգտագործվում է քաղաքականության մեջ ավելի ճիշտ մոտեցումը ձևավորելու, հասկանալու համակարգը եւ մատուցելու այդ տեղեկությունը, թե ինչ կարող է լինել։ Ոնց որ կներեք, բայց 3 գումարած 3-ն էլ չի աշխատելու հայանպաստ որևէ նպատակի համար, ավելի շատ սպասարկելու է թուրք-ադրբեջանական շահերը։ Ինչքան էլ որ նույն Ռուսաստանը տեղ ունի իր բաժին շահերը, բայց մեր պարագայում ավելի շատ սպասարկում է, մենք սպասարկելու ենք իրենց օրակարգերը, ընդ ճանապարհի համար, առևտրի համար կամ որևէ այլ խնդիրների։ Եվ այո, եւ Ադրբեջանը եւ Թուրքիան բերելու են այդ հարցերը։ Հիմա երբ որ Ալիևը ամեն ֆորմատում օգտագործում է Արցախի հարցի չլինելը, 3 գումարած 3-ի համար չի օգտագործել, ոնց օգտագործում են բոլոր բաներում Միջանցքի մասին բարձրաձայնելը։ Սոչի 26-ի հանդիպումից հետո նոյեմբերի հաջորդ օրը մեկնեցին Աշխաբադ, ինքն ու Էրդողանը միաձայն խոսացին Միջանցքից։ Բայց այդ նույն 3 ու 3-ի մեջ խոսալու են Միջանցք, խոսալու են, խոսալու են Արցախի հարց չլինելու պարագայի մասին, խոսալու են, ազդելու է դա արցախյան հարցի մասին վրա, ազդելու է։ Ալևը արդեն ասել է նոր մոտեցումը, եթե նենց Միջանցք չստանանք ոնց Լաչինի նման, մենք էլ Լաչինի մասին ենք մեր վերաբերմունքները փոխել։ Դեմարկացիա, դելիմիտացիա հետևից ենք ընկել, որևէ մեկը ունի հաշվարկներ, թե դրանից հետո ինչ անելու Ադրբեջանը, սցենարներ մշակելա։ Ամեն դեպքում Բաքուն նույնպես կարծեք առայժմ դեմարկացիայի դեմ դելիմիտացիայի հարցով այնքան էլ շահագրգռված չի, գործընթացը արագ սկսելու, եթե ոչ ավարտին հասցնելու։ Կսկսի կամ ուշ կսկսի, ինքը իր հաշվարկները անում է, նոր է գնում շարժում առաջ, ինքը հասկանում է, որ Հայաստանին ինչ-որ ձևի համոզել են, այսօր Հայաստանի գործող իշխանություններին համոզել են, որ սա շատ կարևոր հարց է։ Ուրեմն այդ իշխանությունները ուզում է, ինքը ճշնամական իր վերաբերմունքը չի փոխելու, ինքը դիտարկում է ճշնամին, որ մի անգամ ծեծել է արդեն, ինչի պետք է թույլ տա երկրորդ համար ձգձգելու է այնքան, ինչքան որ իրանը հարմարանելու, այնքան է ձգելու, որ իր հարմարության ժամանակում օգտագործի։ Բայց ես ասում եմ, որ ինքը այդքան էլ բարենպաստ խնդիրների մեջ չի մեր համար, հատկապես Արցախի հարցում այսօրվա դրությամբ։ 94 թվականի ադրբեջանցին իր ընկալման մեջ 1994-ին հասկանում էր, ասում էր, վայ, Շնամի, հայի, զինվորի կոշիկը 100 կիլոմետր մտել է այն տարածք խորությամբ ու կանգնել, 26 տարի տենց ապրեցին, որևէ մի հարցում զիջման չգնացին իրավունքը պահելու համար։ Իսկ մենք արդեն միանգամից ամեն ինչը սենց վախից հանձնվել են, գնացել ենք, ընկնում ենք անցել, իրավունքն էլ հետ ենք պատրաստում տանք, հետո գալիք սերունդների համար ինչ ենք փոխանցելու, չգիտեմ։ Տեսեք, խոսեցին Գերակոմ ձևաչափի մասին, այս դեպքում փոխվարչապետերի գլխավորությամբ անցկացվող նիստերի, այսօր նորից կարծեք հակասական կարծիքներ են հայկական կողմից եւ ադրբեջանական կողմից։ Նախորդին Մհեր Գրիգորյանը, Հայաստանի փոխվարչապետ, ասել էր, որ այդ երակող ձևաչափում ուզում եմ փորձել մեջ բերել, չսպասելով Մեղրի եւ Միջնավան հորադիս հատվածներում նոր երթուղու կառուցմանը, երկաթուղու պետք է Նախիջևանով դեպի Իրան հաղորդակցություն բացվի, սակայն ադրբեջանական կողմը այսօր մամուլի միջոցով, սակայն դիվանագիտական խողովակներով հայտարել է, որ նման հարց չի կարող լինել, մինչև իրենց նախանշած երկաթուղային հաղորդակցությունը չլինի։ Այս նույն ձևաչափով աշխատող գործընթացի մասնակիցներից մեկի հայտարարությունը մյուսի կողմից հերկվել է, եւ սա պարբերական բնույթ է կրում, ինչպես սա բացատրում։ Նայ, երբ որ առաջ անգամ խոսակցությունները գնացել էր, ոչ մեկ անգամ չէ, որ եւ տաբեր վերլուծաբաններ դրա մասին բարձրաձայնել են, որ այս ամեն ինչի պատմությունը Նախճևանը ավելի կենտրոնական կետ ստանալու Ադրբեջանի համար երևույթն է, եւ Ադրբեջանը այսպես թե այնպես ամեն ինչ օգտագործել է միայն այն ժամանակ, երբ որ իր շահերից է բխելու։ Նա նույն Ադրբեջանը ասել է,
Միջև 2023 թվականի ավարտ կամ 24-ին հունվար, ես դեռ երկաթգից եմ կառուցել, ինչեւ Հայաստանի Հանրապետության սահմանի իր ասած կետը խորադիզից։ Ինքը ունի երկաթգից Արաքսի ուղիղ 100-200 մետր այն կողմ անցնող Պարսկաստանով գնում է։ Ադրբեջանը խնդիր չունի որևէ բեռ Նախճավան հասցնելու։ Այսօր այդ երկաթգիծը կա խորադիզ կայանով անցնման Իրան, Իրանիով անցնում է, գալիս է այնտեղից նույնիսկ մտնում է։ Ինքնաթիռն էլ ստացել է, մի բան էլ պետք լինի Թուրքիայով կարա տանի։ Խնդիրը ապրանք տանելը չի, շտապելը չի, իր շահերի ամեն ինչի բավարարությունն է։ Հիմա բերում է քաղաքական իմաստով իր ամոթ միջև չկառուցի, ինքը ոչ կոմունիկացիա Հայաստանի համար չի բացելու։ Որտեղ ինքը չի բացում, որ Հայաստանի շուրջ բանից օգտվի։ Ինքը իր օգտները հետևից է գնացել։ Այդ ենք մենք գիտակցել, որ ցանկացած լուծում պետք է լինի կամ խնդրին մոտենանք, երբ որ հայկական շահն է սպասարկում։ Դեռ այլ պարագայում գաղափար պետք է լիներ, միչև չբացես, մենք բոլոր գերիներին չտակ, ոչ մի սանտիմետր հետ հող չեմ տալու, գործընթացը կանգնացնում եմ, միչև Իջևանով չկարողանանք գնանք ու զգանք, որ անվտանգ է, ոչ մի բան մեղրիով չեմ անելու։ Մեկը մյուսի հետ այդ այսօր ինչ եմ ուզում ասեմ, Ադրբեջանը մինչև 24 թվականը սկիզբը այստեղ իրան կարա թույլ տա ամեն ինչ, մինչև այս մի տարին օգտագործելու ամեն ձևով ամեն ինչ անի, որ եւ Միջանցկի բովանդակության իմաստով ստանալը, եւ այլ ճնշումները, եւ Արցախի հարցի վրա ճնշումների տանելու, իր բոլոր մոտեցումները անելու, իմ համար զարմանք չի, իմ համար հակառակն է զարմանալի, որ հանկարծ նա ստացվել, որ Հայաստանը մի բան ասա, Ադրբեջանը նույնը կրկներ, մի հատ էլ լահաներ։ Այդտեղ կսկսեի զարմանալ, ասում եմ, ի՞նչ պատահեց։ Պաստորին, բոլոր գործընթացները ադրբեջանական կողմը ձգձգում է, սկսած սահմանների հստակեցումից, ձեր նշած ոչ մի կոմունիկացիա։ Երբ որ հասկանում է ձեզ, հիմա դա է այդ ակիր, դա նշանակում է, եթե դա տեղի ունեցավ, ձեր շահերը սկսեցին աշխարհ, ինքը մեզ մինչ հիմա ասել է թշնամի ենք, չէ՞։ Եվ այդ դեպքում ինչ են արարություններ, եթե նաև հաշվի առնենք, որ իրենք Արցախի հանրապետությունը ավարտված են համարում, սակայն համաձայնել են ԵԱՀԿ Միսկի խմբի ձևաչափով շարունակել ինչ որ բանակցություններ։ Սցենարների մեկն է, ճնշելու այնքան ժամանակ առանց դրան, բայց եթե չէ, իր հանդեպ կբերեն այդ խնդիրը կանեն, ինքը դրա սցենարն էլ ունի մշակած, որը այսօր կյանքի է կոչվում։ Քիչ-քիչ ինքը բերելու է բոլոր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության օկուպացված տարածքներում այնքան ադրբեջանական բնակչություն ապահովի, որ չզարմանեք, նորից եմ ասում, որ մի օր վերկողնենք 2030-ին, ավելի շատ կունը շուտ կանի 2025-ին կանի։ Ինչ Ադրբեջանն այս առաջին ասելու ենս, եկեք վաղվանից բանը Միսկի խումբի չէ իր ասում են, ռեֆերենդում է ինչա։ Դե անում ենք, ասել եք չէ, առանց որևէ սահմանափակման սցենարներ ենք դնում սեղանին, որ հանրությունը պետք է քվեարկի։ Դե եկեք մեկը դնենք, գոյություն չունի, մեկը մշակութային, նա մեկը ինչ-որ մի քիչ այլ բաներով, մշակույթ ու սպորտ, ավտոնոմ ինչ-որ բաներով, մեկն է ուզում եք անկախ պետություն դրեք։ Բայց Հադրութում, Շուշիում, Թալիշում, Մարտակերտի վերևի մասում, հա, Մատաղիսում, Մարտունիի ներքևի, մարդ այնքան բնակչություն է պատրաստում ունենալ, որտեղ ադրբենյանցիները ավելի շատ կլինեն, քան թե հայությունը այն տարածքում, որը ապահովում այսօր անվտանգությունը Ռուսաստանի խաղապահ զորքերը, ասելու է օրինակ, եկեք լղիմի սովետական 88 թվականի սահմանների, այսինք ինչ-որ սենց ընկալման մեջ դա անենք, ստանալու այն, որ հանրաքվեով էլ է հարցը լուծած դնելու իրավունք այն կողմ, ասելու։ Դրա համար առնվազն մի բան ունենք, իրավունք պետք է պահենք, իսկ իրավունքը այսօր պահելը դարելով ինչ-որ չափով գնենք նաև, չեմ ուզում ֆիզիկական ասեմ, բայց առաքելական աշխատանք, արցախահայության բնականակը պետք է օր-օր ավելանա, որ ոչ թե մեզ ալեև ասի 25,000, հետո մի անգամ ասի 40-45,000, Պարոն Պողոսյան, ինչպես եք պատկերացնում, շարունակվում են, ռուս խաղապահը, որը պետք է անվտանգությունն ապահովի Արցախահայության,
այնքան էլ իր գործը իր առաքելությունը չի կատարում, եթե ռուս խաղապահի ներկայությամբ խաղաղ բնակիչ է զոհում։ Ուրեմն պետք է այս կոմից էլ Ադրբեջանի խաղաղ բնակիչ զոհի։ Այդ վախմերնելորտը մենակ մեր կողմը պետք է չլինի, այլ մյուս կողմը էլ պետք է լինի։ Ազգային հարցերը ո՞նց են լուծում։ Երբ է ելինում նախկինում առաջ, երբ որ Ադրբեջանը սահմանի վրա սադրանք էլ չեր անում։ Եվ որ պատասխանը այնքան համարժեք էր ելնում, որտեղ մի քանի ամսով սաստում էին տեղի ընստում, չնայում միայն ուժի լեզու է հասկանում։ Նայ այդ իմաստով, դրա հետ միասին պետք է համայն հայությունը ընկալի Արցախի իրարժեքը, որտեղ այլ պարագայում արկործնելով Արցախը վերջնական, շրջելու ենք հայոց պետականության վերջի, պատմության վերջի էջը։ Դրա վրա պետք է գնանք շատանանք, քիչ լինեն վախը ավելի շուտ ազդելու, շատը լինեն վախը ինչ որ ազդեցություն ունենալու, բայց այնքան չանելու։ Այս որ նույն ադրբեջանցին տեսնի, որ չէ, ամեն օր Լաչինով հայերի այցը դեպի Շուշի, դեպի Արցախ նույնիսկ խցանումներ է առաջացնում, կարողանալու ասի, ինձ խնդիր չկա, չի կարողանալու, չէ ասի, որովհետև պատկերը դա է լինելու։ Դուք էլ ամեն օր ցույց տվեք աշխարհին, թող աշխարհն էլ տեսնի։ Այ ամբողջ հայությունը մեկնում անդեղ, Ստեփանակերտը ընդունվում է ինչպես հավասարազոր մայրաքաղաք, աշխատատեղեր են ամեն օր բացվում, բնակչությունը դարել է 200,000, 100,000-ի տեղակ, որ Ադրբեջանն էլ հասկանա, որ չի կարողանալու որևէ խնդիր լուծի։ Հակառակը նույն ձևի այդ վախի մտնելորդը պետք է իր մոտ տարածվի։ Նույն ձևի, ոնց օրինակ ասենք, ինձ միակ բացատրիք այսօրվա դրությամբ ասենք, Գորիս Ղափան ճանապարհին ասում են սոկառ են բացել, ես չեմ գիտեմ, որ ադրբեջանցիները չեն վերակել, չեն ապրում, բան չեն անում, սահմանապահները կամ ռազմական բաներն էլ պարզապես հասարակ բենզալցականներից չեն իրենց վառելիքը օգտագործելով նստում, իրանք մի քիչ այլ սխեմայով են աշխատում, սեփական պայսներին ունեն, դեից են օգտվում, այդում համառ է կառուցած։ Այնինչ պետք է հասկանա, որ նույնիսկ որևէ մեկը իրավունք չունի դե օգտվի, ինչքան էլ լինի, նվեր տարով էլ լինի, պետք է որևէ մի անգամ ցույց տանք, ապացուցենք մեր ազգայինը, որ չենք օգտվելու։ Պետք է իրանք հասկանան, որ չեն կարական Հադրութում հանգիստ ապրեն, անվտանգ, Շուշիում էլ անվտանգ չեն ապրելու։ Այս որ կհասնենք այդ ընկալումներին, որ այո, մենք այդ առաքելությունը ստանձնում ենք եւ այդ ազգային երազանքը ստանձնում ենք եւ ապրելու ենք այդպես, որտեղ իրանք մեզ փորձելու են ամեն օր ճնշեն, ադրբեջանցիները իրանց սադրանքները շարունակելու են, ադրբեջանցիների համար խաղաղություն չի եկել, միջև կա հայ, չի լինելու, եւ այդ իմաստով իրանք իրանց քաղաքականությունը տանում են։ Մի կողմից էլ նույնիսկ կարելի է շարժանակ ասել շնորհակալություն, որ այդքան կանխատեսել եք, բացբացել ազնիվ ասում եք ամեն ինչ, ավելի հեշտ է դառնում իրական պատկերը մենք հասկանանք եւ ստանանք, բայց թե մենք ինչ ենք անում, այ դա ուրիշ խնդիր է դառնում, այ մեր հարցը մեր տանն է, Աստվածստա թո 22 թվականին մենք մեր տան հարցերը ավելի գիտակցված լուծենք, որտեղ մինչեւ այդ ազգային միասնականության չհասնենք, մենք որևէ մի խնդիր չենք կարող լուծել, կլինի դա հայ թուրքականի մեջ, հայ-ադրբեջանականի, Արցախի հարցի, մեր ցանկացած ճգնաժամը, իսկ այսօրվա դրությամբ համար մենք իմ պատկի ասեմ մարտահրավերը, որ ամենակարևորներից մեկն է մեր հայության արժեքը, դա մեր բարոյական ճգնաժամն է, որի միակ հաղթահարման ճանապարհը դա լինելու է այդ միասնական երազանքի դեպքում միասնություն ապահովել և գնալ հասնել, որոշել, որ մենք այդ առաքելությունը ստանձնում ենք ինչպես ցանկացած աշխարհի կետում ապրող հայ, միևնույն է, ես ունեմ իմ առաքելությունս, իմ ազգային երազանքին նպաստելու, հասնելու, ձգտելու, օժանդակելու, եւ դա անելու ենք միասնական, իրար էլ չենք բաժանելու, ոչ գույների, ոչ տեսակների, ոչ ինչ-որ պիտակավորումների շրջանակներում, այլևս լավ ու վատ գնահատականի մեջ չենք ապրելու, շատ ու քիչ եմ գնահատականով ենք մեզ ինքներս մեզ գնահատելու, եւ հասկանալու, որ մեր այս հարվածը, հա, կյանքում որ եղել է, սա մեզ դասա տվելու ապագայի առջև մեր ընկալումը դեպի գալիք ժամանակներն եւ գալիք սերունդները պետք է ավելի ճիշտ կարգավորենք, ոչ թե պարզապես խոսքերով, իսկ անենք ուրիշ բան, այլևս չենք ունենալու Երևան նման իրավիճակներ,
որոնք բոլոր արժեքները կարող անցնեին, սկսած Facebook-ից դուրս եկած հանրային խոսքով, կամ թեկուզ այսօրվա նման, չենք հասնի այն վիճակի, որ նույնիսկ մեր փոքրիկ մեկ համայնքում երկու ղեկավարը ստացում ընտրված իրար հետ պայքարում են, ով է գնում երթուղակալության խնդրի համար։ Մենք դա էլ է մի ունակություն է պարարտվածության աստիճանի ցույց տալիս։ Եվ որ մենք բոլորս միասին ընկալում ենք, ինչա նշանակում Հայաստանը, հայրենիքը, մերը, մեր ազգայինը, մեր ազգային պետականության ինքնությունը, որը ցավոք այսօր չունենք։ Դե հույսներս հենց դեռ Աստծո վրա, բայց ճիմի շուրջ չափով չի ջարդվում այն հույսը, որ դեռ անհատական մակարդակի վրա այդ գիտակցության գալով մենք իսկապես կարողանանք գտնել այն ճիշտ կորիզը, կամ որը մեզ 88-ի շարժման նման, Ղարաբաղյան շարժման նման կթույլ կտա այդ ազգային ազատագրական զարթոնքը գտնել, վերագտնել, վերապրել եւ գնալ առաջ։ Ուսանք, շնորհակալ եմ պարոնպոսի համար։ Հեռուստատեղներին հիշեցնեմ, որ Factor TV-ի տաղավարում հյուրընկալել ենք մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանին։